Kde sneg sa vysvus, ir ašaget nerun, jed ir šuče kampovac, martoc. Ais menak ajrin, andesvat, lekvat ajrin. Ammene šade trav, aso, dađari kancanagi meč, orohedev angir, hokiyov, Gametsovutyan, hoşal yankı, İran poğuç ünetsazı, azlo kanzanagi meç tırav. İz müsnere, mezar müsnere, oron kulişnere titvelu, desnevelu, yev kovapanutyunner, lıselu, mıdatutyan, մեծ մեծ գումարներ նետեցին քանցնագին մեջ, որպեսի կովապանվին, որպեսի ուրիշներ դեսնեն և կովերքեն, պարապանեն անոնց առադացյանությունը։ Այրի գնոնչ նումայի թեպքը մարգոս և ուղաս ավետարանիչներ ականադեսի վկայությամբ կնեգարակրեն պատմելով այս հարարկը։ Այդ օրերուն կանցանագը Մոսեսի կողմէ հաստատված էր։ Հիսուսի ժամանակ Հերոդեսյան դաջարը 13 տարբեր նպատակներում նվիրված կանցանակներ կային։ Ժողովուրդը և ուխտավորներ դաջար մտած ժամանակ բոլորին կամ իրենց նախընտրած նպատակին հատկացված կանցնակի մեջ նվերներ կնետեին։ Միջին արևելքի մեջ դիրիշեմ և փոխրեի հավանապամինչեի մանդակավին եկեղեցիներ, եկեղեցվո մուտքին կավիթին մեջ, ուր մոմերգային, այնտեղ զանազան նպատակներով բնակներ գային, ափսեներ գային, ախտախնամի, որբե վայրիի և աշեգետներու հատկացված բնակներ գային և հավատացյաններ, որ եկեղեցին մտնեին, ըստ իրենց փափաքին, թե որու գուզեն, որ միության գուզեն նվերներ տալ, ոն բնակներու մեջ նվերներ գցկեին։ Մեծահարուս ցուցամոլներ այլոց երևելի և հաջելի ըլլալու մտադրությամբ մեծացային գումարներ գնելեին քանցնակներու մեջ, իրեն շուրջը մեծ աղմուկ և հետաքրքիր դիտողներու ուշադրությունը իրենց վրա գերծացնել փափաքելով և այդ դիտավորությամբ։ Դարաբյալ այրիկինը, խեղճ և աղքատ, օրենքին պատվերը կատարելու փայլաբաշխությամբ, ինքսինք իր օրապահիկեն հավանաբար զրկելով, ցերքին երկու խրուշ բռնած, համբրաքայլ կամաց-կամաց ամշտարեն կմոդենա հառաջանա և իր նվերը կնետե քանցնագին մեջ։ Որքանով պատասխանատվություն գսկանք որպես ծնողք, ուսուցիչ, արհեստավոր, բժիշկ թե քիտնական կամ հանրային պաշտոնի կոչվածներ, որքանով պատասխանատվություն գսկանք մեր ստացնած պաշտոնին, մեր պարտականությունը ամբողջական հասարակության քոյիր չափ զգանը սիրուն, սրդանց նվիրվածությամբ, նախանցախնդությամբ աչող կգադարենք, թե ոչ ցեվական և մագերեսային և թեթերի առած պաշտոն առած լալուն սիրույն միայն գնենք։ Հայ ժողովրդի պատմության զանազան ժամանակաշրջաններում հայ կյանքի կանցնագին առջևեն հազնամիլիոն մարդիկ անցան, բայց շինականեն
քահքենի արհեստավորներեն մինչև Փաստաստիճան զինվորականներ քահքական ու գրոնական մեծ ու փոքր թեմքեր ոմանք անհետ և անհիշատակ ժամանակի հետ եկան և լսերի նման չքացան։ Սակայն երբ անցալ Գրիգոր Սավորիչ մեսով մաշտոց վարդանանք նարեկացի, դատեվացի կամ հույլ անցյալի ներկայի իրավ բոլոր հայերու, որոնցնի յուրաքանչյուրը աբեդարանի այլին նման հայության ընդհանրական կացանագին մեջ իրենց ամբողջ ունեցածը ներդեցին, իրենց տաղանդը, շնորհները, քաջությունը, կյանքը նվիրեցին անմահացան և անմահացուցին հայ ազգ ու մշակույթը, անոնք սուրբեր, քաջեր և մադրոսներ կոչվեցան, Աստուծով փառած ուստո վսակին արժանացան։ Աստված մեզ դեմ գնայի, կքննե մեր մտահոգությունները։ Քրիստոս հոս կզգուշացնե ժողովուրդը շահամոլ, եսասեր, անպարտավան, ինքնակով թվիրները ու փարիսեցիները։ Անոնց կբարկությունն ու անձնասիրությունը կուրսուցած էր սիրենք։ Եվ նկատելի էր, աչքի զարնելի էին, աչքի կզարնեին անոնց արտաքին շքեղանքը, երկար քղամիտը, իշխանական ճող երևույթը, սակայն ներք նավես խեղճեր էին, արտաքին տեսներու շքեղանքի ներքև հոգեպես ցնցավիներով ծածկված էին, արդակնավես բարեպաշտ, լավ, աղոթող և հավատացյալ լավ դրեին, որովհետև երկար գաղթ էին, գծևացնեին, թե բարեպաշտ են, ողջույն, հարև, հարքան կանգանեին, մեկուսի կսպասեին, բոլորեն, հարքան կսպասեին, հարքվիր կուզեին, և հրապարակներու թե ճամփու և թե սրահներու մեջ կուզեին ընթրիքներու և սրահներու մեջ առաջին աթոռները գրավել, ամենքեն տեսնվիր և պարապանվիր, նախապատիր ըլլալ կցանգային ընկերության մեջ, անոն մեկ նպատակ կհետապնդեին, հարստանալ, ճոխացնել իրենց անցնու ստացվածքները, այլիներու անդեր անպաշտպան խեղճեր իրավունքը կհափշտակեին, հայց այնպիսի գեղձավորությամբ և գեղց հավատացյալի երևույթով աղոթները երկարելով և բարեպաշտի ցելերով գծացեին իրենց գեղձավորությունը և հոգեին ապականությունը, ներքին պտտությունը, ասոր համար Հիսուս Քրիստոս շատ ավելի խիստ գիտի ըլլար իսե անոնց և այսպիսիներում թադավարդությունը, հավատքով, մտքով, հոգիով և նկարակով Աստուծո հերացածներում։ Այսօր Աստծո որդին Քրիստոս մեր գողքին գեցած մեզ գտիտ է, կքննե մեր շարժումները, առարկները, ինչ գիտի լավ մեր վերաբերմունքը, գեցվածքը այլոց և Աստծո հանդեպ։ Այն ինչ որ գնենք ցուցադրության մարդոց աջերի ըլլալու, թե իր Աստծո սիրուն համար և բարեպաշտությամբ գնենք, ներքին հարի կամենցողությամբ, մաքուր խեղճով, ներքին մղումով, բարի դրամատությամբ գնենք, թերևս շատ ունինք
ուշադրանք, քանակը ոչ կարևոր չէ, այլ ինչպես ունենք, այն է կարևորը, դալ ոչ թե հեղնակություն անուն շահելու, այլ շնորհք, ազով հա ջոյակատարները ըլլալու, ոչ թե մարդոց, այս այրին դվար այն ինչ որ ուներ, մյուսները իրենց ավելորդ գումարներ են բերել, այրին հագարակ իր չքավորության, ինչ որ ուներ նետեց կանցանակին մեջ, իր ամբողջ ունեցածը դվար, այսօր մենք ինչպես կռնանք մեր լավագույնը դալ Աստուծո, հոս կանցանակը նաև Աստված գխորհրդանշե ներգրավեցնե, ինչ ուտանք Աստուծո, մեր երիտասարդ կյանքը, մեր գեղեցկությունը, ժամանակը, մեր շնորհները, այս հայրիին ինքսինք դալը, թե աշխարհին համար ոչնչություն էր, աշխարհային արժեչապով աշխարհային իրագործություններու հետ բախտադափար, երկու գլուխ, երկու տրամ, այսինքն ոչինչ չէ, սակայն ազդու աչքին ավելի արժեց և գարժե։ Շատեր գուտան իրենց ժամանակը, եթե ավելորդ ժամանակ ունին, գուտան իրենց տրամը, եթե ավելորդ ունին, գուտան իրենց համար երկրորդական արժեք ունեցածները, գուտան թյուրին և օգուէ մեպան պարիկ կնեն, որովհետև ագնգալություններ ունին, փոխատարձ համը կսպասեն, այդ այրին լքվածը, խեղճը, դգարը, այլոց մե անտեսվածը, այլոց մեծերու, հարկվածներու, անուն ունեցողներու հետ բախտադափար ոչինչ նկատվածը, որ ընկերության մեջ պահրամահրված և նույնիսկ ծաղրված մներ, Քովասանքի արժանացավ, որովհետև սրտանց իր ունեցածը այն ինչ որ ուներ Աստծո դպավ, ավետարանս է քոյի չափ ըզյանս յուր, հոս տրամը նյութը այլապանորեն թրված է, համեմատական եզրը բախտադական ցևով ներգրավեցնելու համար, այրին ունեցածը իր ամբողջ կյանքն էր, իր ապրուստը էր, մեր երկրավոր կյանքը կանցնակն է ու մենք անցորդներ, մեր երկրավոր կյանքը կանցնակն է ու մենք անցորդներ, կարևոր չէ թե որքան գտնենք հոն, այլ ինչ կնետենք հոն և ինչպես կնետենք, հոս կարելի է կարճ ագնարկ ունեցել հայոց պատմության հետևում անցյալի, որ մենք քաղենք հետևյալ դժվարությունները, ազատադենչ հայք, նահավետ իր նետ ու աղեղով հայոց պատմության կանցնակին մեջ ազատության լուման տրավ, ազատության լուման նետեց, արժահայու արժահավատության գուման նետեց, Արդաշես և Արդաշեսյան թագավորությունը, ութը թագավորներ, որոնց մե ամենը նշանավոր եղավ մեծ ընդիքրան, աշխարհագալ, պայծառատես, հերատես, թիմնաքեդի դաղանդը նետեց, արշագունյած հարստության թագավորներեն նշանավոր գլա դրդատ երրորդ, որ հայոց պատմության կանցնակին մեջ հասուցի ուժը, լուսավորչի հավատքը, որպես արհավատչյա հրիդակ գդակցեց պատմության կանցնակին, որպես հետնյալ տարերում ու հայոց որահաս սելուտներում, մեզ են ներսես կատուեգոս քրիստոնյական սիրո հաշտարար իր գուման ծկեց, իր կյանքի կնով հայ նախարարներու հագաթիր թերացումները, հայոց անմիաբանությունը
աշտես դելու համար, սագան ճիշտ ապար, ինք պատճագլա և նխարադյա պատճագլան, որ Հայաստան եկ հայր 87-ը թվականին պարսից ու գրոմի միջև պաշնվի և գործնցնենք մեր թակավորությունը։ Պաշանյալ դեկարացած հայրուս պատմության կանցնայի աչևեն անցան վրամշավու հայրուս արկան, Սահակ կաթողիկոս և Մեսրոպ Մաշտոց, հայու մակարումի ինքնության, քոյության հավերժացման 38-ը ճանկախույս անխորտակելի ատոմական և չրազդային զրահները հայրուս պատմության կանցնայի մեծ սկեցին, որով հայեր բարտանանցեն ու աստին հաղթական դուրս պիտիկային, հաղթական դուրս եկան իրենց դեմ ցցվող ներքին թե արտաքին գտանկներու և քարերու փոթերիքներու դեմ։ 7-րդ տարը արապական գրավելության տարը ավ, փախրադունյած 9-10-րդ տարև, Գիրիկյով Ռուպինյանց 11-րդ-ին 14-րդ տարերը հատկանշվեցավ որպես արզատի տար, 15-ին 16-րդ տարեր Օսմանյան գրավելության տար, 17-ին 18-րդ մշակութային և հոգևոր զարթունքի տարեր եղան, 19-ին 21-րդ տարաշրջանը նահատակության, վերապրումի, ցեղասպանության և սովետական գաղքերու և ապա Հայաստանի վերանգախացման տարաշրջան եղավ։ Իս ներկայիս անմխիթար, հուսալքված, ընկճված այս մեր ժամանակաշրջանին, հայոց ավականին և ղեկավարությունը, հայոց պատմության կանցնագին ինչ պիտի մեդե փրկելու հայրենիքը, հայ ժողովրդի խորությունը, ես և դուք, մենք բոլորս, Հայաստան, ըստ Գյուրք, Արցախ, հայ ժողովուրդ, ինչ պիտի ծնենք, ինչ պիտի նետենք այս օրերում Աստծո կանցնագին, հայության կանցնագին, հայրենիքի կանցնագին, որ մենք փրկվինք և բերշնական գործ է արձատակրվինք, մտածենք և ապոթենք։